Պարոն Ղալումյան, երեկ կառավարության նիստից ամեն ինչ սկսվեց։ Նախ Նիկոլ Փաշինյանը ասաց, մեր եկեղեցիները չուլանված են, մտնում ես այնտեղ մեկը միտեղ կոշիկ է դրած, միտեղ մեկի շորը, ու այսօր առավոտյան շատ անպարկեշտ հայտարարություններով էր, հա, հանդես եկել հոգևոր դաս։ Անպարկեշտը ձեր գնահատականն է, եւ դա ոչ թե երեկ կառավարության նիստում ա սկսել, այլ դա բավականին երկար ժամանակ մեր եկեղեցիներում տիրող իրավիճակն է, որին երեկ կառավարության նիստում վարչապետի մակարդակով անդրադարձ ա կատարվել։ Անպարկեշտը իմ բնութագրումը չի, դուք այդ բառին ես չեմ ցանկանա հիմա եթերում կրկնել, դուք ծանոթ եք ինձ։ Ծանոթ չեմ։ Նիկոլ Փաշինյանի գրառումը։ Նիկոլ Փաշինյանի գրառումը միտված ա եղել այդ պրոցեսը արմատախիլ անելու, ուշադրություն ա դարձրել, ամբողջությամբ համաձայն եմ, որ այդ հարցը պետք է լուծվի։ Բայց վիրավորանքներով պետք է արմատախիլ արվի։ Դե չի կարող նստել հոգևոր դասի հետ խոսալ։ Ինչ խոսալ, խոսալ, որ իրանց ոտի տակը մաքրեն, մեր եկեղեցիները մաքուր պահեն, հին կոշիկ ու ավել ու պոլիշոր չպահեն, դրա մասին պետք է խոսանք, քննարկենք, ասենք, որ չի կարելի։ Բայց դա նաև չպետք է կառավարության։ Ինչ, եկեղեցու ներսի մաքրությունը լուծել կառավարության տիրույթում, եթե եկեղեցին դիմի, որ ֆինանսական միջոցներ անհրաժեշտ, միգուցե քննարկվի։ Պարոն, եթե դեն խնդիր կա, պետք է դա փոխադարձ վիրավորանքներով, այսպես կոպիտ արտահայտություններով այդ հարցը լուծվի։ Տեսարանը, որ ես տեսել եմ նկարներով, կոպիտ գնահատականի արժանի էր։ Այսինքն երկխոսել հնարավոր չէ պարտադիր։ Ինչ երկխոսել սկսված է, պետք է մաքրել, պատշաճ տեսքի բերել։ Բայց վիրավորանքը լուծելու է այդ հարցը։ Ես վիրավորանք չեմ տեսել, չեմ։ Դուք գրառում է առավոտյան վարչապետի։ Չէ, զբաղված եմ եղել, չեմ հասցրել։